Ինչ ամոթ ա, ինչ ամոթ ա։ Գիշեր կոբլուկները մեռած են։ Նարա։ Գիշերվա ժամը 1-ն ա, երկու քուրս կորճ, ինչ ա вообще։ Կորճ շորերով ելել են։ Գիշերվա 1-ն անգամ։ Ինչ ամոթ ա, ինչ ամոթ ա, շոկ կանտեն։ Քո ծնողը կուրսի է։ Կուրսի է։ Նար հարսան էին գնացել։ 13 տարեկան երեխա։ Հիշի քո շորիկները։ Ինչա։ Աչոց Նկարության դասատուն էր ուզում։ Սամոլոտ էր ուզում սարքես։ Դու 33 տա, ինչ ամոթ ա, ինչ ամոթ ա։ Նարա ինչ ես ուզում, դու չես եկել հայս։ Ասա որ սիրուն ենք այսօր։ Երկարը։ Ես երկու քուր սիրուն ենք հարսանիքին։ Շատ ամ։ Նար, քեզից թանկ ա։ Դուք հələ սպասեք, ես այս ամենչու վերջում սաղի դիմակները պատռելու եմ։ Դու հələ սպասի Վարտիկ տատին զանգի, դու հələ սպասի։ Վարտիկ Ինչ տատին մաման տեսել է, ասում է շատ սիրուն ենք։ Հա, բայց այս ժամի, նորմալ չի, բայց ինչը նորմալ չի։ Այս ժամին։ Ինչը նորմալ չի։ Այս ժամին այս շորերով կարմիր յարկի գույնով սաղի աշկի դեմը շատ ամոթ ա։ Ինչն ա ամոթ։ Դու սպասի, ես Վարտիկ, ժամը 1-ն ա։ Ինչ անենք։ 3-ն ա ժամը։ Հետո։ Ինչը հետո, մի հատ յարկի կարմիր գույնի շորը գնա, ինչ ամոթ ա։ Ստոպ։ Նինա, դու էլ սես կարճ հագնում ես։ Ինչա կարճ։ Էս Եկել Բա մորդ նայ մի հատ։ Մորդ նայի, մորդ նայի։ Դու հագնում ես։ Վայ, նոր ենք հարսանիքից եկել։ Շատ ամոթ ա, դու սպասի։ Այ լավ, այ դրա համար դուք հարսանիք չեք եկել իմ հետ։ Դու երկար էիր հագնելու։ Հա, ես ծունկը փակ, Վայ հիմա։ երևում ա։ Վայ հիմա։ Շի տավեսի մեր հայ շատ ժամը 1-ն ա, դուք հեչ, ասել են նարայ մերը դուրսն ա, ինչ ամոթ ա, ինչ կարծիք կհանե, խայտառակություն։ Հայ աղջիկը ծունկը փակ պիտի լինի, էս ինչ ա, յարկի կարմին է հագել, այս մարդու աչքն ես ծակում, հա, ինչ ամոթ ա, քեզ է իմացանք, ձեզ է Դու էլ իմացանք։ կյանքի Կարմիր գույն ես հագել։ Նարա։ Չի սպասում։ Ինչն ա վատ կարմիր գույնը։ Դե որ աշկի մարդու աշկի դեմը հելնի, ասեն նարայ մերը տեսել ես ինչ ա հագել։ Ինչ ա Գույները։